Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ։ Մեր տերմինները օգտագործեցիք, տպավորություն ունեցա, թե մարտի դաշտում ենք։ Զավթել, բռնազավթել, ես սովորական հարց է, հարցին հարկավոր է ուղղակի քննարկել, հասկանալ ինչի մասին է խոսքը։ Հիմա դուք ասում եք, համոզեցիք ազգային ժողովին և հանրությանը, որ ամենաճիշտը համաժողովրդական քվեարկությամբ որոշել ՍԴ-ի կարգավիճակը։ Համոզեցիք, մենք ասենք համաձայն ենք ձեր գաղափարին, իրավական խնդիրներ կան, դրա համար ձեռնպա ենք քվեարկում։ Հիմա ասում եք, չէ, հիմա էլ համոզում ենք ձեզ, որ այդ համաժողովրդական քննարկումը ուղիղ քվեարկությամբ ճիշտ չի, ճիշտը մենք իրար հետ միասին որոշենք։ Հիմա ասում եք, կարող է դա չվերաբերի ապրիլին, կարող են մեր ժողովուրդը լավ խոսք ունի, չէ՞, ցանում ես, կարող է չկանաչի։ Դա մենք կարող են թողեք ենքում։ Պարզա, որ ապրիլի 5-ի հանրաքվեի վերաբերյալ ասա։ Հիմա, մենք ինչի ենք դեմ ուղիղ ժողովրդավարությանը, ինչ ա եղել, դուք ասում եք մեր ժողովրդին առողջության մասին ենք մտածում, լավ եք անում, մտածում եք, բայց եթե այդ ժողովրդին թողում եք, որ գնան մոլերը առևտուր անեն, ռեստորաններում քեֆ անեն, թող վիրեր գան ընտրատարաշկում ընտրություն անեն, այդ քարոշչությունը պետք չի ընկնել Սյունիքից մինչև Ղարաբաղ, գնալ հասնել Տաուշ, կարակ օնլայն քարոշչություն անեք, խնայեք միջոցները, պարոն Գրիգորյան, որ ասում եք միջոցները քիչ են, լավ խնայողություն ա, օնլայն 100 հազարով նայում են օնլայն քարոշչություն արեք, քվեարկության օրերը ռեստորան չի գնա, մարդը կգա հանգիստ քվեարկի, սոցիալական հեռավորություն կպահի տեղամասում, հերթ կկանգնի, հանգիստ քվեարկի, թե ուրիշ բան կա, եկեք ուրիշ բան ասենք հայերեն, մենք էլ հայերը քննարկենք, մտածենք, թե ուրիշ բան չկա, սիրելիներս, եկեք նորմալ ընթացքով գնանք, ինչ եք խառնվել իրար, բռնազավթել, տիկին Նազելին ասում է, ես ուսուցիչ եմ, երկու կնշանակեմ, վախցրում ես մեզ, որ ինչ անես, մենք վաղուց ավարտել ենք, շնորհակալություն։